Հաստատված դեպքերով առաջատար Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը ակտիվ աշխատում են պատվաստանյութի ստեղծման համար։ Երկու երկրներում էլ ներգրաված են բազմաթիվ կազմակերպություններ։ Ռուսաստանի առողջապահության նախարարը Ռոսիա 1 հեռուստաընկերությանը ասել է, որ աշխատանքներն առանց խնդիրների առաջ են գնում։ Այս պահին մի քանի ընկերություններ աշխատում են այդ ուղղությամբ։ Մենք կանխատեսում ենք, որ առաջին արդյունքները եւ պատվաստանյութի ավելի լայն կիրառման հնարավորությունը կհայտնվի մոտավորապես հուլիսի վերջին։ Ամերիկյան Innovio Pharmaceuticals ընկերությունը ստեղծել է պատվաստանյութ, որը պաշտպանիչ հակամարմիններ է ստեղծում։ Մկների եւ ծովախոզուկների վրա արված փորձարկումները դրական արդյունք են տվել։ Ավելի վաղ նաեւ Moderna ընկերությունն էր հայտնել, որ փորձարկումների առաջին փուլը հաջողությամբ ավարտվել է։ Harvard-ի համալսարանի մասնագետներից մեկը CBS-ի հետ զրույցում ամփոփել է հետազոտությունների այսօրվա փուլը։ The idea of having a vaccine in 2020 is obviously be wonderful. Այս տարի պատվաստանյութ ստեղծելու հեռանկարն իհարկե հրաշալի է, բայց դրա հավանականությունը շատ փոքր է։ Լինելով լավատես, ես կարծում եմ, որ մենք կունենանք պատվաստանյութ 2021-ին։ Օքսվորդի համալսարանում սկսել են փորձարկումների երկրորդ փուլին մասնակցող կամավորների հավաքագրումը։ Guardian-ը հայտնում է, որ երկրորդ, հետո նաև երրորդ փուլը հաջողությամբ անցնելուց հետո բրիտանական պատվաստանյութը կարող է շուկայում հայտնվել արդեն սեպտեմբերին։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։